Բարո ձեզ, հարգելի հետևորդներ, ես ձեզ ուզում եմ մի նոր բուքի հետ ցանոթացնեմ, ճիշտ ասած, նորա ժամանել, վաղուց պատվիրել էինք, բայց ուշ եկավ։ Ցանոթացեք, ընտրում եմ, սա HP Gaming Notebook-ը, Pavilion Gaming։ Շատ հետաքրքիր պարամետրեր ունի, ասեմ ձեզ, Ryzen 5 processor ունի, 3550H, եթե չեմ սխալվում, և ունենք 8 GB RAM, 256 GB SSD, 15.6 դյույմ բավական լավ որակի մոնիտոր, նոթբուքը ինքը շատ հաճելի է։ Իրականում շատ հաճելի է հավաքված, տեսեք, այստեղ լուսավորող ստեղնաշար gaming, ну, gaming-ին բնորոշ, հա, եթե կարելի է այսպես անվանել, եւ որը շատ կարևոր է, այստեղ ունենք 4 GB-անոց GTX 1650 տեսակարտը DDR5-ով, որը որ իր աշխատունակությամբ GTX 1060-ից նույնիսկ մի փոքր ավելի հաճելի է աշխատում։ Որն է ամենակարևորը, սա հատուկ գին առաջարկա եւ ցավոք մեծ քանակով չունենք, ուշադրություն դարձրեք, ակցիայի համար մեծ քանակով չենք ստացել, ցավոք, որովհետեւ բոլորին փոքր-փոքր քանակներով բաժանեցին, հա, որ բոլոր տեղերն էլ բոլոր երկրներում լինի։ Գինը 419000 դրամ է։ 419000 դրամ։ Ryzen 5 8 GB RAM, 256 GB SSD եւ ֆանտաստիկ հզորության 4 GB-անոց GTX 1650 տեսակարտը։ Այ հենց այս տեսակարտը, որը որ ապահովելու է ձեզ գրաֆիկական բավական հետաքրքիր արտադրողականություն։ Սա իսկապես հետաքրքիր առաջարկը, խորհուրդ կտամ ուշադրություն դարձնեք, հատկապես եթե ուսանող եք եւ հատկապես եթե գրաֆիկական աշխատանքներ եք սիրում կամ gaming։ 419000-ը կարելի ասել ֆանտաստիկ գին է այսպիսի արժեքներ պարունակող նոթբուքի համար, այսպիսի հզորության։ Շնորհակալություն։